Այդ ռութ մեծ երազանք խորագրով տոնական միջոցառումը վաղ առավոտից գրկաբաց ընդունեց ծանոթներին և անծանոթներին, մեծիկներին ու փոքրիկներին, մանուկներին ու պատանիներին շնորհավորեցին Հադրութի, Քաշաթաղի և Արցախի այլ շրջանների երեխաները։ Տարբեր ձեռագործություններով, կերպարվեստով ու երգուպարով հանդես եկան դիզակարդ մշակութային երիտասարդական և Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնների սաները։ Հայրենի հողից կտրված արդեն երկրորդ տարին է, որ մեր երեխաները նշում են հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրը Հայաստանի Հանրապետության տարածքում, ու ամեն անգամ մեր երեխաները երազում են, որ հաջորդ հունիսի 1-ը լինի դա Արցախում, մեր հայրենի Հադրութում։ Ամենատարբեր ցուցադրություններ մեկտեղում պատրաստված հենց երեխաների ձեռքով։ Խաթարված մանկություն, խաղաղության վերգտնում, կրկին Հադրութը տեսնելու, Հադրութի գրկում լինելու երազանքներով հայրենի բառն ու բանի ոգեղենությամբ են ապրում, ստեղծագործում և կրթվում այս մանուկները։ Ուզում եմ սրտան շնորհավորել մեր փոքրիկներին, մեր բոլոր հայ մանուկներին ցանկանանք առողջություն, խաղաղություն, երջանկություն, անհոգ մանկություն։ Ես համոզված եմ, որ այս սերունդն է լինելու մեր ամբողջական հայրենիքի վերագտնողը իր բարձրաժեք կրթությամբ։ Ազգային երգի ու պարի սեփական հայրենիքում խաղաղ ու ապահով ապրելու գիտակցումն է սնում ապագա զինվորներին ու մայրերին, զորացնում և մշտապես արթուն պահում հայրենի Հադրութում լինելու երազանքը մեկ հայրենիքի ամբողջական գաղափարը։ Այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը մեծ թեմանուկ իր սրտում ունի պահած մեծ երազանք, և այդ մեծ երազանքը Հադրութ վերադառնալն է։ Ու ամենացավալին երևի երեխաների համար է, որովհետև կիսատ մնացին նրանց մանկության խաղերը, երգերը, պարերը։ Աշխարի բոլոր մանուկների իրավունքները պետք է ամեն օր պաշտպանված լինեն։ Ցավոք սրտի է այսօր այստեղ հավաքվել են այնպիսի երեխաներ, որոնց մանկության, հա, իրավունքը խախտվել է, պատերազմը խախտեց երեխաների խաղաղ, խաթարեց խաղաղ մանկությունը, ու այսօր այստեղ հավաքված երեխաներին իսկապես պետք է ասենք խաղաղ մանկություն։ Առհասարակ աշխարը հիմա այնպիսի վիճակի է, որ երեխաների պետք է ասենք միայն խաղաղ մանկությունից, նրանց իրավունքները պետք է պաշտպանվի դրսում, տանը, դպրոցում ու ամենուր։ Երեխաները պետք է ուղղակի վայելեն իրենց լիաթոք ու լիարժեք մանկությունը։ Այստեղ է հիմա մեր գործընկեր և մեր հովանավոր Ապաչի կազմակերպության կողմից հենց իրենց կազմակերպության տիկնիկը, ուզում եմ բարձր ողջունենք։